Ես տարի անգումնա շատ եղավ, այսինքն հերվա էր եղավ, ես տարի ագուլ եղավ անգումը, այսուս մեզ մասը ես տարի ինք իրական հիտցը։ Իշտ ասաց, եթե կամացեն գուզես, որ աղ կտնաս, պետք ինհետ խոր գնաս կե։ Ծախս խաղակ ազմագերվեցին թիլվիս կնաց, իրենց կտավ կետերը, մերղի ապրբան դավին կորինակ դավինք ու մերղի իշկ կնաղատին, ինչ բորագունի որ կնաղատին վերցնեն, շատ չնչին գենով, ուզեն իրեն կոպտնի ու պատարալիզացիա էր թիլվիս, ենք աժր բերղը 15-ից հիմի նոր է 20 լարի եղել, լարին աշտինքն աժր կորուցել է, ենոնք կուզեին իննիս 10 լարի։ Արդասամանով վերի պայմանները պատտը դիեսին ինպի, պետությունը դրոքնեղ մարդիկ ինչ-որ բան առաջատին են դիո մարդիկ, սենք հա մի տնեմ ամեղու կա մի հարուրատ, կուսես տնեմ եղած մանետնա իրեց վերա ծախսես, հետոր ծախսես, վերջին ինչ կմենաս, երկանքան մինուզով կմենաս։